Ես ցանկանում եմ մի պահ աղոթել քեզ համար։ Allow me just to leave. Թույլ տվեք ինձ թողնել 99-ին եւ դառնալ դեպի մեկ կորած գառանը։ Sheep. When the prodigal son came home, it says, Երբ անառակ որդին տուն եկաւ, գրված է, որ հայրը տեսաւ նրան եւ վազեց նրա մոտ։ Towards him. Դա միշտ դիպչում էր իմ սրտին։ He ran. Նա վազեց։ He had a heart full of compassion. Նրա սիրտը լի էր գթասրտությամբ։ I don't like when people tell Ես չեմ սիրում, երբ մարդիկ ասում են ինձ, որ ես կրքոտ քարոզիչ եմ։ Կիրքը կարող է մոլեռանդ դարձնել։ Ես սիրում եմ մտածել, որ այդ կիրքը բխում է գթասրտությունից։ Tempered by compassion. Because that Որովհետև այդպիսի գթասրտությունը can only կարող է գալ միայն Հիսուսից։ And when the father Եվ երբ հայրը տեսաւ նրան, նա գթաց նրան, եւ նա վազեց։ I don't have much Եվ շատ ժամանակ չունեմ, որպեսզի մեկնաբանեմ սա, by myself. բայց ես մտածում էի, ինչու այդ ծեր մարդը վազեց։ Old men don't Ծեր մարդիկ չեն սիրում վազել։ Just ask me. Հարցրու ինձ, եթե չես հավատում։ But he ran. Բայց նա Why վազեց։ did he run? Ինչու նա վազեց։ Ես կասեմ ձեզ, թե ինչ ես հասկացա։ Երբ հայրը տեսավ այդ ուրվագիծը հեռվում եւ ճանաչեց իր որդուն, And he նա սկսեց նայել նրան։ He watched him. The son took two steps. Տղան երկու քայլ արեց եւ He դադարեց։ took another step. Նա եւս մեկ քայլ արեց եւ կանգ առավ։ He took another three Նա steps. երեք քայլ էլ արեց եւ կանգնեց։ Paused. Եւ այդ ժամանակ հայրը մտածեց. Suddenly thought, oh, Օ, ինչու է նա այսքան հաճախ կանգ առնում։ maybe Միգուցե նա դեռ ցանկանում է մտքափոխվել, change his mind շրջվել եւ գնալ այդ խոզանոցը եւ մահանալ այդտեղ։ and go back to the pigsty and die. That put strength into Դա զորություն տվեց այդ ծեր մարդուն։ Եւ այդ հայրը վազեց։ run. He Նա intercepted փակեց որդու ետադարձի ճանապարհը։ every prodigal. Եվ ես ասում եմ յուրաքանչյուր անառակ որդուն եւ դստերը, որ հիմա այստեղ են, եթե դու մի քայլ անես դեպի Հիսուսը, Հիսուսը 100 քայլ կանի դեպի քեզ։ Steps towards you. He loves you. Նա սիրում է քեզ եւ նա կանչում է քեզ։ Moment is your moment of Այս պահը քո փրկության պահն է։ And Եվ Հիսուսն այստեղ է, որպեսզի կոտրի ամեն մի կապանք եւ ազատ արձակի քեզ թաքուն ամոթից եւ մեղքից։ Nothing is Կեղծավորությունից վատ ոչինչ չկա։ May God help. Թող Աստված օգնի մեզ բոլորիս։ If you are bound, Եթե դու կապված ես, Հիսուսն այստեղ է քեզ ազատելու համար։ Նա ասաց. «Ես ոչ մի դեպքում չեմ մերժի նրան, ով գալիս է ինձ մոտ»։ What an offer! Ինչպիսի առաջարկ։ Part in it is only Եվ ես միայն մեկ դեր ունեմ այստեղ։ Եթե ես կարողանայի, ես կմոտենայի, կդնեի ձեռքս քո ուսին եւ կասեի. «Թույլ տուր, որ օգնեմ քեզ հոր մոտ գալու համար, come to the Father, Հիսուսի մոտ գալու to համար»։ Jesus. He's waiting. Նա սպասում է քեզ։ And he says the Եվ գրված է, որ հայրը համբուրեց նրան։ And the Greek Իսկ այդ բառը հունարենում նշանակում է անդադար համբուրում էր we read նրան։ nowhere that Մենք ոչ միտեղ չենք կարդում, որ նա դադարեց համբուրել նրան։ What Ինչպիսի հրաշալի սեր է Աստծո սերը։ God. Let's close our Եկեք փակենք մեր աչքերը Հիսուսի ներկայության մեջ։ Տեր, իմ սրտի խորքից ես շնորհակալություն եմ հայտնում քեզ, որ դու այստեղ ես, որպեսզի ընդունես այդ անառակ որդուն եւ այդ անառակ դստերը։ In Jesus, Հիսուսի անունով։ who is here this evening, Ով է այստեղ ասում այս երեկո. «Տեր, ես կապված եմ մեղքով։ bound by sin. I'm bound. Ես կապված եմ սատանայի կողմից։ Ես երերալով քեզ մոտ եմ գալիս, But you բայց դու վազում ես ինձ մոտ»։ me, Jesus, Հիսուս, ես գալիս եմ քեզ մոտ եւ ընդունում եմ քեզ իմ փրկության կամ վերականգնման համար։ or restoration. Եթե դա դու ես, պարզապես բարձրացրու քո ձեռքը, որպեսզի ես կարողանամ տեսնել քեզ և ես կաղոթեմ քեզ համար։ Պարզապես թափահարիր ձեռքերդ, որպեսզի ես կարողանամ նկատել քեզ։ Թափահարիր ձեռքովդ այն տեղից, որտեղ նստած ես։ Թափահարիր ձեռքովդ այն տեղից, որտեղ նստած ես, որպեսզի ես կարողանամ տեսնել քեզ։ Ես տեսնում եմ, ես ձեռքեր եմ տեսնում։ Փառք Աստծուն, փառք Աստծուն, փառք Աստծուն։ Ես ամեն օր ձեռքեր եմ տեսնում։ Թափահարիր ձեռքը, թող որ Հիսուսը տեսնի քո ձեռքը։ Թող որ Հիսուսը տեսնի քո ձեռքը, նա գալիս է քեզ մոտ, որտեղ էլ որ նստած լինես, նույնիսկ եթե չես կարողանում գալ։ Հիմա նա գալիս է քեզ մոտ։ Ես խնդրում եմ, որպեսզի բոլորը կանգնեն և ցանկանում եմ, որպեսզի բոլորը կրկնեք այս աղոթքն ինձ հետ։ Խնդրում եմ, կրկնեք այս աղոթքն ինձ հետ։ Մենք բոլորս աղոթում ենք օգնելու համար նրանց, ովքեր հենց հիմա տուն են գալիս։ Ասացեք. «Թանկագին Տեր Հիսուս, ես տուն եմ գալիս։ Ես ապաշխարում եմ իմ մեղքերից։ Ես ետ եմ դառնում չարից։ Եկ իմ սրտի մեջ։ Մաքրիր ինձ քո թանկագին արյամբ։ Քանդիր ամեն կապանք։ Ես վստահում եմ միայն քեզ։ Ես սրտանց հավատում եմ ամեն բանին, որ խոսում եմ բերանովս։ Հիսուսը հիմա իմ փրկիչն է։ Ամեն։ Եվ ամեն։ Ամեն։